Այս տեսանյութում մենք պետք է գտնենք այս A մատրիցի որոշիչը, որը նշանակում ենք այսպես. Det A. Որովհետև այդ որոշիչին այլ կերպ անվանում ենք determinant. Եվ սա հավասար է. Սա մեկ այլ կերպ էլ կարող ենք նշանակել. Կարող ենք գրել այսպես. Հենց այսպես երկու գիծ անենք, եւ այդ երկու գծի մեջտեղում գրենք 5 3 մինուս 1 4. Բայց այս նշանակումը այդքան էլ հարմար չէ, որովհետև մենք այն կարող ենք շփոթել մոդուլի հետ։ Դե լավ, որի հասկանանք, թե ինչպես ենք հաշվում այս մեր մատրիցի որոշիչը։ Սա հավասար է։ Դե մենք առաջին հերթին վերցնում ենք այս անկյունագիծը, այսա, եւ բազմապատկում ենք դրա տարերը 5 անգամ 4, եւ սրանից հանում ենք այն մյուս անկյունագծի տարերի արտադրյալը, այս անկյունագծի տարերի արտադրյալը, այսինքն հանում ենք 3 անգամ մինուս 1, եւ սա ստացվում է 5 անգամ 4 հավասար է 20, 20-ից հանած մինուս 3, կստացվի 25 գումարած 3, որն էլ հավասար է 23։ Եվ դες այս տարբերակը աշխատում է բոլոր 2-ը 2-ի կարգ ունեցող մատրիցների համար։ Այ օրինակ, եթե մեր մատրիցը այս տեսքի է, A, B, C, D, ապա դետերմինանտը սրա, արիսա նշանակեն ինչ-որ B տառով, ապա B մատրիցի որոշիչը det B-ն հավասար է A անգամ D, AD հանած B անգամ C։ Եվ սա ճիշտ է բոլոր 2-ը 2-ի կարգ ունեցող մատրիցների համար։ Այսքանը